Երևանի քաղաքապետարանը Միասնիկյան պողոտան ամբողջովին ասֆալտապատել է եւ այդ ասֆալտապատման աշխատանքների անվանումը հռչակել է նոր սերնդի ասֆալտապատման աշխատանքներ։ Եւ հիմա ցույց տան, թե ինչ խայտառակ վիճակում է գտնվում նոր սերնդի ասֆալտապատման աշխատանքները։ Խնդրեմ։ Օ, սա էլ չեն ասի, սա ճաք է, սա նորմալ է, սա այսպես էլ պետք է լիներ։ Սա նոր սերնդի ասֆալտի որակական տեսքն է։ Նոր սերնդի փռած, քանդվող ասֆալտն է։ Նույն պատմությունն է։ Ստեղ է, արդեն քանդվում է, նոր սերնդի փռած ասֆալտն է, որը քանդվում է։ Նոր սերնդի փռած ասֆալտն է, որը ամբողջովին քանդվում է։ Սա էլ արդեն առանձնանում է, շարժվում է, այն որ չեմ ուզենա պոկել, որ փոսեր չառաջանան։ Սա նոր փռած ասֆալտ է, էլի, սենց պիտի չլիներ։ Այսինքն ասֆալտը մի քանի օրվա համար են փռում, հա։ Նայեք։ Սա շուտով էսի սա քանդվելու է։ Ասֆալտը, այդ ասֆալտը, դա տենց այդ բառը խանդաղատանքով է պետք արտասանել։